Ողջույն սիրելի հանդիսատես, շատ ուրախ եմ, որ այսօր հավաքվել ենք այստեղ, կարծում եմ շատ կարևոր ինֆորմացիա կստանաք գիտարի վերաբերյալ, եղեք ակտիվ, տվեք հարցեր, շատ հարցեր, մենք փորձենք պատասխանել. Այսօր իմ հյուրն է, ինչպես եմ խոստացել էի, տաղանդավոր երաժիշտ, գիտարահար Լևոն Սիմոնյան. Ողջույն, Լևոն։ Ողջույն, Վարդան ջան, ուրախ եմ ներկա գտնվել, սիրելի գյումրեցիներ։ Հուսով եմ այսօր լավ օր կանցկացնենք, համ երաժշտություն կլսենք, համ էլ փորձենք պատասխանել ձեր հարցերին։ Այո, շատ լավ։ Չթաքցնես ոչ մի բան։ Չէ, կաշխատեմ, կաշխատեմ մաքսիմալ, մաքսիմալ անկյոց, որովհետև իրանք եկել են քեզ լսելու։ Օքեյ։ Կարծում եմ, արի մի հատ սկսենք ինչ-որ ստեղծագործությունով, քո ստեղծագործություններից մեկը կնվագես, կհամոզվենք, որ ամեն ինչ լավ է, նոր կսկսենք։ Շատ լավ, ստեղծագործությունը կոչվում է հայկական պար, չգիտեմ ինչքանով նման, դերձայնագրած չի, կարելի ասել պրեմիերայում։ Շատ սիրում եմ, շատ սիրում եմ, շատ լավուց ես ստեղծագործում։ Երկար ժամանակ, բայց ես վերջերս ավելի ակտիվ, քանի որ մի քիչ ազատ ժամանակ եղավ, դու էլ գիտես ինչի պատճառով, որովհետև գիտենք։ Էտա։ Շատ ժամանակ ես երկրի վրա, շատ ժամանակ ես անցկացնում ստեղծագործելու։ Ճիշտ ասած շատ ժամանակ չի լինում, բայց փորձում եմ ժամանակ գտնեմ, թեկուզ քիչ-քիչ, ոնց որ ասած, առաջ տանեմ էլ իմ պրոյեկտը, իմ գործերը, դե հիմնականում իմ գործերը։ Սիրելի հանդիսատես, ունեք հարցեր։ Այո, ունենք հարց։ Միկրոֆոն, խնդրում եմ։ Բարի ձեզ, ուրախ եմ, որ Գյումրի եք եկել։ Կարծում եմ մեր հանդիսատեսի, մեր սովորողների, սկսնագիտառահարների եւ ոչ միայն բոլորի համար շատ կարևոր է նմանատիպ մաստեր կլասեր ունենալը։ Առաջին հարցը, որ ուզում եմ տալ մեր ստեղծագործ գիտարահարին, արդյոք ձեզ կենցաղը չի խանգարում ստեղծագործելու մեջ, եւ ինչպես է գտնում այն գիծը, էլի, որ որտեղից կենցաղից անցնել դեպի ստեղծագործության այդ մտնոլորտը։
Ճիշտ ասած, այնց չեմ կենտրոնացել այդ հարցի շուրջ, բայց կարամ ասեմ, որ տրամադրությունից է կախված առաջի հերթին, ասենք, ճիշտավոր առօրյայում գործերից հետո շատ ժամանակ հոգնած, միշտ զբաղված ես լինում, ոչ միշտ հաջողվում կենտրոնանալ ստեղծագործելու վրա, բայց օրինակ եթե մի օր ազատ եմ լինում, ասենք առանձնանում եմ, պարապում եմ, ինստինքյան արդեն ինչ-որ բան ստեղծվում է, պրոցեսի ընթացքում, այսինքն պարապելու ընթացքում, ինչ-որ բան ուսումնասիրելու ծան, այտենց կամ շատ ֆակտորներ կան, կարա օրինակ քաղաքից դուրս լինեմ կամ ինչ-որ մի բանից ոգեշնչվես, այսինքն այտենց միանշանակ չեմ կարա ասեմ կոնկրետ ոնց եմ անցում կատարում։ Լևոն, ընտանիքից բողոքներ չունես։ Չէ, չունեմ։ Չունես։ Լավա, որ բան հարվածային գործիքներ չեմ նվագում, որ բողոքեն։ Դե, եսի նկատել եմ քիչ տեսնել, քիչ շփվել։ Հա, այդ առումով։ Դե, հա, այդ առումով, դե ունես բողոք։ Իսկ հիմա բոլոր գրավոր բողոքներ են, թե։ Չէ, բանավ, հələ որ բանավորով սահմանափակվում ենք։ Ինչ խորտ կտաս նոր սկսնակի տարիներին։ Այսինքն ովքեր ովքեր ուզում են զրոյից սկսել, այսինքն պետքա պարտադիր գնալ ունենալ ուսուցիչ կամ YouTube-ում հիմա ունենք շատ ինֆորմացիա, բոլորից են տալիս ամենամինիմալ վիճակից մինչև հա տեխնիկական վարձուններ այդ ցերքի համար, ցախ ցերքի համար արդյոք պետք է ունենալ մարդ, ով որ քեզ սովորացնի կամ դու կարող ես ինքնակրթությամբ զբաղվել։ Դե ինդիվիդուալ է, որովհետև էլի անձից է կախված, եթե մարդ իսկականից ուզում է շատ աշխատասեր է, կարա զրոյից ինչպես ասենք, այս ինֆորմացիոն դարում կարա զրոյից սովորի, ասենք, բայց ուսուցիչ է ինքանով ալա, որ ինքը մեկ է ինչքան էլ նայ YouTube-ով կադրով, ասենք, փորձի, օրինակ մեդիատրի բռնելը սովորացնի, բայց մեկ է ուսուցիչի մոտ նվագելուց ինքը մի բան մեկ է ուղում, ճիշտ տեղն է գցում, ճիշտ ճանապարհի վրա է դնում։ Այսինքն process-ը ավելի արագ է լինում։ Ավելի արագ է լինում ու ավելի ճիշտ արդյունավետ է լինում։ Հա, որտեվ այնտեղ կարող է ինքը լսի, բայց շատ բաներ այնտեղ ենթատեքստերը չհասկանա, իսկ ուսուցիչը ավելի մանրամասն, ավելի կոնկրետ կբացատրի իրեն։ Զուտ է տարում։ Դե հիմնականում YouTube-ից ուսուցումը, դասընթացները իմ կարծիքով պետքա պատրաստ լինես, որ դու կարողանաս այնտեղից ինչ-որ ինֆորմացիա քաղես։ Շատ ժամանակ ուսանողները նվագում են, YouTube-ից սովորում են ու դրվում է սխալ աստանով կա, երևի կեցված կա, որոնոր հիշողությունը, այսինքն այդ հիշողությունը ջնջել նորից դնել նորը շատ ավելի դժվար է, քան նոր ձեռք դնել։ Հետո Վարդան ջան, մի բան էլ ավելացնեմ, որ սկսնակ, կոնկրետ սկսնակ գիտարիստների համար շատ կարևոր է, որ գրագետ սովորելով սկսվի, այսինքն ոչ թե միայն տաբլատուրաներով սովորվի, այլ նոտաներ սովորվի, որտեվ ընթացքում մի տեղ ես գալի հասնում, որ ասենք քո համար շատ բարդություններ առաջանում, ասենք կարող ա դու մի հատ երգ կամ մի բան տենց սովորես մատերի տեղերով, բայց ընդհանուր այդ ոնց որ ասած իզուր չի ստեղծվել էլի այդ նոտաները, այդ գիտելիքները, այսինքն խորհուրդ ես տալիս նոտարիագրությունը անպայման նոտաները թեկուս ասենք մինիմալ, ասենք եթե նույնիսկ մտադրություն չկա շարունակել ասենք պրոֆեսիոնալ ճանապարհով գնալ, բայց գոնե մինիմալ պետք է իմանալ, ասենք ակորդներ կառուցել, ասենք չգիտեմ գամաները կամ ինչ որ փոքր նյութ նոտայով նվագել։ Շատ ճիշտ նշեց, որովհետև իսկական իրոք գալու է ժամանակ, երբ դու կաճում ես, գալիս է մի ժամանակ, եթե ուզում եք նվագել խմբի մեջ, չէ՞, բոլոր ցանկություն կունենան ի վերջո նվագել բենդի մեջ, որբիսի ավելի արագ եւ էֆեկտիվ ստացի ձեր գործունեությունը, պետք է անպայման ուսումնասիրեք նոտագրություն, ցիֆրովկա, մենք դիտարկում ենք ամենակարևորը, ցիֆրովկան հենց ակորդի հասկացողությունը, որ բոլոր երաժիշտներին է վերաբերում դա։ Տարային համակարգ է, որ ավելի հեշտ կարդալու համար, այսինքն նոտաներով գրած տարբերակով, չէ՞։ Գամաները դու մետրանոմ օգտագործում ես, Լևոն։ Մետրանոմ օգտագործում եմ տանը, բայց այդքան չեմ կենտրոնանում մետրանոմի վրա, որովհետև մեկա, որ դանդաղ պարապում ես, ընթացքում մեկա, ասենք նույն բանը հետո խմբի հետ փորձելուց արդեն ռիթմով ես նվագում, ու ինքը ռիթմ բանը խումբը քեզ արդեն բերում է, հավասարակ շռում այդ ամեն ինչը։ Կարևորը, բայց մետրանոմը լավ բան է, ես սկսնակներին հաստատ պետք է խոսքով
բայց ավելի բարձր տարիքների համար ես օրինակ շատ տենց չեմ օգտագործում պարապելուց, հա, այսինքն իմ ներքին ոնց որ զգացողությամբ տեմպով եմ բանանում, որտեվ էդ էլա պետք բանանել, որտեվ շատ երաժիշտներ կան, որ մետրանոմով պարապում են, բայց առանց մետրանոմի շատ են սկսում լողալ, դրա համար այդ ներքին ռիթմն էլա պետք զարգացնել։ Շատ լավ, ներքին ռիթմը իմիջիալոց մետրանոմով նշեց Լևոնը տանդախ պարապմունքը, ձեր ներքին ռիթմը զարգացնում։ Դա շատ կարևոր է, շատ ամենից կարևոր է։ Երաժշտությունը սկսելուց առաջ իմ կարծիքով շատ լավ կլինի ուսումնասիրեք հարվածային գործիքներ։ Ցանկացած։ Դե ինքը գիտարը նաև հարվածային գործիքների ոնց որ ասած բաղադրիչ էլ ունի, որտեվ ռիթմն նվագելուց, չէ՞, շատ չէ՞, շեշտերը, օրինակ միզատրի վարժություն նվագելուց մենք անթատ ակցենտ ենք չէ՞ անում ռիթմիկ վարժությունը, չէ՞։ Օրինակ, ասենք ինչ որ մի ադրի, դու ինքնին արդեն ռիթմ ես նվագում կամ ռիթմ նվագելուց գիտարի ասենք։ Այսպես ասած բարաբանի ֆունկցիա էլ ես կատարում, չես գործ բաննա։ Քիքնա, էսի սլերնա, չէ՞։ Գիտարից մեկնա, որ ասենք այդ բոլոր, այսինքն նայեք ձայնը դուրս է գալիս ոնց որ երեք ձայն։ Հնչյունային ռեժիսորները կասեն վիսոկի, սրեդնի, նիսկի, հա, կամ հարվածային գործիքներով բացատրած մեծ հայերեն ասած մեծ ոնց են ասում, բաշե քիքը, հա, բաշե բարաբան են ասում, մեկ է մալին ու բանը խետ հայ հետ օրինակ սենց ինչ օրի այսքան ռիթ գիտարն էլ խմբում նվագելուց ոնց է ինքը հիմնականում հարվածները վերցնում է բարաբանի հետ անվագում, չէ՞, այսինքն ակցենտները նվագում է մալի բարաբանի հետ, չէ՞, ներքևներն է նվագում ոչկայի բասբուրկայի, այո։ Իսկ աջ ձեռքի վարժություններ ինչ կա, ինչ խորտ կարող ես տալ զարգացնելու համար։ Աջ ձեռքի վարժություններից ես օրինակ որ թեկուզ օրվա մեջ մի 10 րոպե ժամանակ եմ ունենում փորձերի արանքներում կամ եթե տանը չեմ պարապում, նվագում եմ օրինակ սովորական հասարակ վերև ներքևով վարժություն միդիատրի, բայց հաջորդ լարին կպնելով, այսինքն հենվում ենք լարերի վրա, ոչ թե արանքն ենք նվագում բանի լարի վրա ենք նվագում, այլ հաջորդ լարին հենվում ենք, հա, հենվում ենք, այս ինքանով երևումած ես, ուզում եք, այսինքն հենվում ենք լարին, ներքև իջնելուց առաջի լարին ենք հենվում, վերև բարձրանալուց երրորդ լարին, ու այդ ինչքանով է լավ, որ ինքը այդ տարածությունը ավելի լավ է ասում, այսինքն հավանականությունը, որ նվագելու ընթացքում լարից լար անցնելուց կկպնես մյուս լարին, կչանում է, այսինքն այդ սահմանը լավ զգում ես արդեն, հետագայում արդեն պարզ է նվագելուց ըտենց է կարաս նվագես, կարաս ուղակի մոտիկ է նվագես առանց լարերին կպնելու, ուղակի զուտ վարժություն ինքը շատ հարմար է ու տարբեր ձևերի սինկոպաներով կարալնի կամ հակառակը ներքևից, ինքը բան անում, ասենք կոնկրետ սինկոպաները ես հասկացել եմ, որ սինկոպաներով պարապելու կապ չունի ինչ ես նվագում, օրինակ խոսքի դո մաժոր գաման, կամ հակառակը, ինչով է ոգնում, որ սենց պարապելով ավելի հավասար է սկսում նվագել, այսինքն եթե հետո ուզենաս ուղիղ գամա նվագես, սենց չի լինում, այսինքն արագ ու դանդաղ չի լինում, այսինքն ինքը սենց հավասարացնում այդ սինկոպաները, ինքը տենց հատկություն, երկար որ նվագում ես պարապում ես, հետո հավասար նոտաները ավելի վարժ ես նվագում։ Աջ ձեռքի դե ուրիշ վարժություններ էլ կա միդիատրի հետ կապված, դե հիմնականում ռիթմիկ վարժություններ կա, որ իհարկե ռիթմին է օգնում, նույն հավասար այսպես նվագելը, հետո վերև ներքև երկու հատ, նույն բանը վերևից, հետո ներքևից,
որտեղ միշտ չի որ մենակ վերև ներքև ենք նվագում, այսինքն պետք է առնում ռիթմեր կա, որ երկու հատ ներքևից է պետք գնում, երկու հատ վերևից, հա։ Չէ, վերևից երկու հատ հարվածալ։ Սենց հայկական ռումբա է դել, հա, սենց հայկական ռումբա ստացվեց։ Եթե ունեք ձեր մոտ գործի, կարող եք բացել, փորձել։ Հա, կարաք փորձեք։ Կլինի պրոբլեմ, հա, մենք միանգամից տեղում միզատրների վարժությունից օրինակ կարամ խորտամ սվիփիքինգով նվագելը, որտեվ շատ սիտուացիաներում ինքը փրկում է, օրինակ, հա, այս ձևի նվագելը։ Այսինքն ուշադրություն դարձրեք միզատրը, այսինքն սղում է ինքը լարերի վրա, բայց ձեռքի ծանրությունով, այսինքն իրան առանձին ոչ ուժ ենք տալիս, այ ձեռքի իներցիայով, ձեռքի իներցիայով, ուղղակի էսի պետք է դանդաղ նստացնել, որ ինքը այսպես անհավասար չլինի։ Նույն ձևի կարանք նվագենք գամաները։ Այսինքն լարից լար անցնելու սղացնում ենք, ոչ թե վերև ներքև, վերև ներքև, վերև ու ոչ թե ներքևից ենք հաջորդ լարը նվագում, այլ սղացնում ենք վերև ներքև, վերև ու սղացնում ենք, հա, այսպես որերը։ Ինքը մի քիչ դժվար է արագ նվագելու առումով, ասենք ես եմ շատ ժամանակ բան հավասար նվագելը ինքը շատ դժվար է, բայց ինքը այդ մինիմալի է հասցնում, այսինքն քո ձեռքի շարժումը ու դրա հաշվին կարաս ավելի արագ նվագես, նույն արպեջոները, ցաղատ գիտեք, ասենք Ինգվի Մալմստինը կամ մյուս գիտարիստները, Ֆրենկ Գամբալենը շատ օգտագործում, չէ՞, սիտիկները հիմնականում։ Հիմնականում ես էլ հիմնականում օգտագործում եմ, այսինքն արպեջոների ժամանակ, օրինակ արպեջոների ժամանակ, այսինքն ստե կոնկրետ օգտագործում եմ լեգատո ու սվիփիքինգ, հաթ-հաթ չեմ նվագում, էլի, այսինքն սենց հաթ-հաթ նվագելով սխալվելու հավանականությունը մի 80%-ով շատ է, էլի, բայց սվիփիքինգով ինքը հավասար գնում։ Հա, այսինքն ինքը մինիմալի է հասցնում։ Այսինքն ուշադրություն դարձրեք, ունենք երկու տեխնիկայի խնդիր, ամլեգատո եւ այդ սվիփինգը։ Հա։ Այսինքն 3 հարունեմ 2, 3 լեգատո, լավ։ Հետ գալուց է քաշում ես լեգատո։ Հա։ Շատ լավ։ Նայեք, մենք ունենք հարված, միդիատրի ներքև եւ հակառակ, ճիշտ է։ Երկու տարբեր մկաններ են աշխատում։ Պետք է զարգացնել երկու մկանները։ Հիմնականում մեր մոտ ուժը միշտ վերևից է, շատ քան ավելի տակից։ Դրա համար պետք է միշտ փորձել երկու դեպքում էլ աշխատացնել ձեռքը։ Լավ, մենակ վերևից պետք չի նվագել, այս տեխնիկան պետք չի զարգացնել։ Երաժներ, այսինքն օրինակ վերևից նվագելու տեխնիկան օգտագործում են thrash metal նվագողները, այսինքն ծանր metal նվագողները, նաև օգտագործում են bluesmen-ները, այսինքն հարվածը։ Okay. Կամ ասենք blues նվագելուց։ Լավ, ահա։ Բայց իմ տանը փորձեք մետրոնոմով շատ դանդաղ վարժությունները անել։ Այսինքն, երբ որ հոգնել եք կամ ինչ որ չգիտեք ինչա պետք անել, փակում եք աջ ձեռքը, ցաղ ձեռքը ու փորձում եք։ Լավ։ Հիմա զարգացնում իմ աջ ձեռքը։ Okay. Ես ուզում եի խոսենք գամաների մասին։ Պետք է գամա իմանալ, թե չէ, որովհետև այդ ամենացավոտ մասն է դպրոցներում, երեխաները հիմնականում այդ բառը լսելուց հրաժարվում են նիս գործքին մոտիկ գալ։ Այդ ինչքանա կարևոր երաժշտության։ Դե գաման հենց կարելի ասել երաժշտության հիմքն է, որտեվ գամայի հիմքն է, ուշադրություն։ Այդ գամայի մեջ է հենց այդ նոտաները թաքնված, ասենք լադային, օրինակ եթե դո մաժորի մեջ, ուրիշ դո մաժոր գաման չիմանաս, չես կարա իր մեջ օրինակ իմպրովիզ նվագես կամ ինչ որ մի հատ մեղեդիս ստեղծես, բացի դա ինքը համել որպես վարժություն էլ ալա, նույն տեխնիկան զարգացնելու համար, ճիշտ է, ձեռքի համար տարբեր ձևի վարժություն։ Կամ օրինակ
գամաների տեսանկյունից դեմ մի քանի ձևի տարբեր ձևի գամաներ կան, դե լադային ա գալիս արդեն։ Դա արդեն ավելի խորացված։ Հա, խորացված տարբերակով, դե մաժոր մինոր գամա, օրինակ դոմինոր գամայում, եթե իմպրովիզացիայից խոսանք, դոմինոր գամային կարելի է անսահման բաներ մտածել, ասենք ֆրազաներ, մեղեդային գծեր, ինչ որ բաներ։ Ասենց ասեմ, գամա իմանալը ավելի լայն հնարավորություններ է տալիս։ Գաման ու իրա իհարկե իրա արպեջոն, իրա բանը, արպեջոները։ Նաև գամայի նվակելու երկու տեսակը կարծեմ մենք անցած հանդիպման ժամանակ ես դա ասել եմ ձեզ, լայն եւ նեղ դասավորվածքով, չգիտեմ հիշում եք թե չէ։ Հիմա ցույց տամ ձեզ։ Նեղ եւ լայն։ Okay, սրա նպատակը լարիս լարանցումը, այսինքն նեղի ժամանակ, երբ ուզում ես նվագես երեք նոտա միասին, այսինքն տրիոլ, այս անցումը դժվարանում է։ Հիմա նայեք նույն կաման, հիմա ավելի հեշտացա։ Պետք է շատ ուշադրություն դարձնել ապլիկատուրային, այսինքն գիտարիստների մոտ ինչի է ամեն ինչ մի քիչ ավելի դժվար, այսինքն նյութը սովորում, անծանոթ նյութը, որն որ գրած չի, որն որ դու պետք է ստեղծագործես ու անես, որովհետև մեր մոտ կա ապլիկատուրայի խնդիր, պետք է որոշել նույն առաջի օկտավայթոն, մենք ունենք նաև այստեղ, պետք է հասկանալ որտեղ է պետք նվագել ու այդ մնացածը գործել, անցնել առաջ։ Ու շատ կարևոր է հասկանալ մատենի դասավորվածությունը ոնց է սանում, որպեսզի տեխնիկական խնդիր չունենաս, հա։ Ու հետո Վարդան ջան, ավելացնեմ, որ գաման, օրինակ մի պոզիցիայում, մենակ մի պոզիցիայում սովորելը սխալ է, որտեվ նույն իմպրովիզացիայի ժամանակ դու մենակ ես մի պոզիցիայում չես նվագում դոմինորը։ Պետք է որ պետք է լրիվ ամբողջությամբ գրիֆի բանով տարածքով իրան պատկերացնես, այսինքն ոնց որ ինստամա բոլորդ էլ գիտեք, որ գիտարը տեսողական հիշողությունը շատ կարևոր, այսինքն մենք հիմնականում սովորում ենք, եթե գամա սովորում ենք դոմինոր, ամեն անգամ չենք ասում, չէ՞, դո, ռե, մի բեմոլ, ֆա, նոտաներով չենք նայում, այլ տեսողությամբ իրան ոնց որ սխեմայով ենք հիշում, ավելի շատ տենց ենք հիշում։ Դրա համար իրան տարբեր տեղեր այդ սխեման իրաշրջվածքներով իմանալը շատ կարևոր է։ Շատ լավ, մենք ունենք հարց։ Խնդրում եմ միկրոֆոն։ Հարցես։ Ողջույն։ Ձեր կարծիքով ո՞ր տարիքից է ավելի հարմար գիտար սովորելը։ Ասաբարտ։ Ուրեմն ի՞նչն է տարիքի խնդիրը, ամենամեծ խնդիրը։ Փոքր տարիքի երեխաները սկսած 5 տարեկանից մինչև 12 տարեկան եւ մի քիչ ավել ժամանակ, այսինքն 15 րոպեից մինչև 30 րոպե դժվարանում են նստել, այսինքն չեն կենտրոնանում իրանք։ Դրա համար հիմնականում հիմա նոր ուսուցման ձևեր կան, խաղերով կամ չգիտեմ ինչ որ ուրիշ ձևերով կարելի է երեխային սովորացնել։ Միակ խնդիրը նաե որ ինքը երեխան չի կարող նստել երկար դասին 45 րոպե կամ 50 րոպե, իսկ մնացածը 5 տարեկանից 4 տարեկանից նույնիսկ կարելի է սովորացնել, դա խնդիր չի, ամեն տարիքում էլ կարելի է սովորել գիտարը, ստանդարտ ոչ մի թիվ չկա, իհարկե մատերի երկարություն, գոյությունների ցավեր եւ այլն, բայց դրանք այդքան շատ էական չի, որովհետեւ մենք ունենք տեղեկություն լավ, որ ամբողջ YouTube-ում կա չինացի երեխաները, այսքան շատ փոքր մատերը չի ասում, բայց նվագում են շատ հրաշք լավ տեխնիկայով։ Տարիքային դե այդպես բացառություններ կա, բայց ուզում եմ մի բան ավելացնեմ, որ ինչքան էլ եթե փոքր տարիքից էլ սկսում են, կարևորը որ չշտապեն։ Օրինակ շատ ժամանակ ասենք պարապում են մասնավոր կամ դպրոցում, շատ արագ են անցնում դասերը ու ասենք հիմնական նյութը չի նստում, նույն գամաները, չէ՞,
շատ արագ-արագ անցնում են ու կիսատ է մնում, դրա համար ընթացքում համ տեխնիկան է փչանում, համ էլ գիտելիքները թերի է մնում, դրա համար ավելավա փոքր տարիքից սկսել, ես կարծում եմ, փոքր տարիքից սկսել ու շտապել։ Մենակ ես գիտեմ սրա մասին, ոչ մեկ չգիտի, սյուրպրիզ, գնաց մեր սյուրպրիզը,